Կյանքի ամենաբարդ որոշումներից էր, թե ամենաբարդը մենամարտից հրաժարվելը։ Էդի կյանքիս մեջ առաջի անգամ էր եղել ու տենց ստրեսի մեջ էի, չգիտեի ոնց անեմ, համ կռվել չեմ կարա, համ չկռվել չեմ կարա, ու տենց մոմենտ էր, որ ես 6 տարի պարապել եմ այդ բոյի համար, 6 տարի սպասել եմ, այդ օրը գարտի ու տենց տրավմա ստացա ու 8 ամիս պարապել եմ այդ բոյի համար, էլի, մայիսից ստորի հունվար ես նոն-ստոպ պարապել եմ ու նոն-ստոպ չեմ տեսել իմ ընտանիքիս, ես մարդ չեմ տեսել, ես մայիսի վերջ գնացել եմ սարերը ու տորի սեպտեմբեր, օկտեմբերը սարերում է եղել, հետո էլ թռել եմ Ամերիկա։ Էդի ամենա էլի ինձ համար ամենակարևոր բոյն էր իմ կյանքիս մեջ։ Ու այդ բոյը կարանար փոխեր իմ սաղ կյանքս էլի։ Մենք իհարկե խոսում ենք անցյալով, բայց դա դեռևս առջևում է, այսինքն դեռ փոխելու է։